1988 թվականի մարտին Մաքի գլխավոր բայհաժողովը նոյեմբերի 21-ը սահմանեց հերոստատեսության միջազգային օր։ Ի նշան 96 թվականին հերոստատեսային համաժողովի անցկացման այսօր խոսելու ենք հերոստատեսության բացթողումների եւ ձեռքբերումների մասին, բարև ձեզ։ Առաջարկում եմ նախ դիտել սյուժեն։ 1998 թվականի մարտից ՄԱԿ-ի որոշմամբ նոյեմբերի 21-ը դարձավ հերոստատեսության միջազգային օր։ ՄԱԿ-ի անդամ երկրներին առաջարկվեց այդ օրը միմյանց հետ փոխանակել խաղաղության, տնտեսական եւ մշակութային զարգացմանն ուղղված հերոստահաղորդումներով։ Խոսելով հերոստատեսության մասին, պետք է միանշանակ անդրադառնալ լուսավորչական եւ կրթականային մեծ առաքելությանը, որի համար կոչված այն։ Առաքելություն, որ երբեմն իրականացվում է, իսկ երբեմն էլ ոչ։ Ուրեմն մինչև դատա փետելը ուզում եմ շնորհավորել իմ բոլոր գործընկերներին այս տոնի կապակցությամբ, բայց կան բաներ, որոնց մասին չեմ կարող չխոսել։ Իդեպ սկսեցի հաղորդավարների մասին խոսելուց, քանի որ այսօր դեմքեր են երևում, որոնք գուցե եւ բիոլոգիապես գեղեցիկ են, սակայն ես մի բառն եմ թլոշ։ Թլոշ հայերեն աղավաղելով են խոսում։ Անձնավորությունը, որը նստում է տեսախցիկի առջև, պիտի հասկանա, որ այն կողմում շատ խելոք են իրանից, շատ անգամ շատ։ Երբեք չփորձի որևէ դաս տալ կամ ձև, այլ ներկայացնի այն, ինչը որ պիտի ներկայացնի, եւ առանց ձևականությունների։ Կարևորելով հերոստատեսության դերը հասարակական կյանքում, շատ կարևոր ենք համարում նշել եւ պարբերաբար խոսել այն ձեռքբերումների եւ բացթողումների մասին, որ ունենք, եւ սիրով այս պահին ուզում եմ հրավիրել արդեն մեր առաջին հյուրերին՝ Սերգո Երիցյան, լեզվի պետական տեսչության պետ, Գրիգոր Հարությունյան, հերոստամեկնաբան, եւ Կարեն Քոչարյան, հերոստահաղորդավար, խնդրեմ։ Պետք է ասեմ, որ այս պահին պատիվ եւ պատասխանատվություն եմ զգում, որովհետեւ իմ ավագ գործընկերների հետ եմ խոսելու մի կարևոր իրադարձության մասին, որ գրեթե բոլորիս համար է շատ կարևոր։ Պատմական իրադարձություններ, պարոն Երիցյան, որ հանձնել ենք պատմության էջերին, որի մասին խոսել միշտ պետք է, բացթողումների եւ ձեռքբերումների մասին փաստել կրկին պետք է։ Ինչ կնշեք պատմական էջերից, որ անցել ենք։ Գիտեք, եթե մենք փորձենք ետնայել, թվում է թե 50 եւ ավելի տարիները, որ մեր հերոստատեսության տարեգրությունն է, ընդամենը երևի թե մարդու կյանքի կեսն է, 100-ի կեսն է։ Բայց 50 տարիները, երբ որ ետ ենք նայում եւ տեսնում ենք, որ դա մեծ իրադարձությունն է հերոստատեսության համար, աննախադեպ արագ զարգացում է, եթե 1956 թվականի նոյեմբերի 29-ին մենք ունեինք ընդամենը 1 հերոստասրահ 60 քառակուսի մետր տարածքով, 1 հերոստախցիկ, 1 խոսնակ հաղորդավար, իդեմստիկին Նարա Շլեփչյանի, ունենք կինոնկարների ցուցադրություն, ապա մենք այսօր ունենք բազմաթիվ հերոստանգերություններ, ավելի քան 20-25 հերոստանգերություններ միայն մայրաքաղաք Երևանում եւ շատ ավելին ամբողջ երկրում, ունենք զարգացած հզոր հերոստատեսային ցանց, ունենք հստակ պատկեր, ունենք որոշակի ասելիք եւ ունենք նաեւ մտահոգություններ, ինչու՞ չէ։ Հիմնախնդիրների մասին ենք խոսում եւ գրեթե միշտ այնպես է ստացվում, որ ավակ սերունդը ասում է՝ մեր ժամանակին այսպես չէր, մեր ժամանակին շատ ավելի լավ էր ամեն ինչ, ավելի շատ այստեղ տեսնում են բացթողումներ ավակ սերունդի ներկայացուցիչները, բացթողումներ, որ եղել է թերևս այդ տարիներին, ինչու՞ չէ, խոսենք նաեւ այդ մասին։ Իհարկե, մի կողմից եւ շատ պատասխանատու է խոսել առասարակ հերոստատեսության մասին, բայց հանգամանքների բերումով հերոստատեսությունը ճիշտ իմ տարիքին է։ Ես նախ ուզում եմ այդ օրվա կապակցությամբ շնորհավորել եւ քեզ, սիրելի Տաթև, եւ իմ հարգարժան գործընկերներին, Սերգո Երիցյանին եւ Կարեն Քոչարյանին, որոնց հետ պատիվ եմ ունեցել երկար տարիներ աշխատել պետական հերոստատեսությունում, եւ մեզ համար տեսանելի է, թե ինչ ճանապարհ ենք անցել եւ ինչ միջոցներով ենք անցել, ինչ ենք հաղթահարել եւ ինչ ենք թողել մեզանից հետո։ Բայց եթե դուք ինձ հարցնեք, թե ո՞րն է այդ ամենի մեջ ձեռքբերումը, ես կասեմ՝ ահա իմ հերոստատիտողը։ Սա է մեր ամենամեծ ձեռքբերումը։ Իհարկե, այսօր խոսել թերությունների, բացթողումների մասին միշտ կարելի է։ Այսօր ես կասեմ, որ հերոստատեսությունը մի տեսակ ապրում է անորոշ շրջան։
չգիտենք թե ինչ ենք վերցրել, չգիտենք թե ինչ ենք տանում առաջ, չգիտենք թե համացանցի հետ կռիվ տալու այս ճանապարհին, այս կենաց և մահու կռվում ով կհաղթի, բայց ես լավատես եմ, գիտեմ, որ հերուստատեսությունը մշտապես իր տեղն ու դերը պիտի ունենա բոլորիս կյանքում, հանրության կյանքում։ Շնորհակալություն։ Պարոն Քոչարյան, առաջարկում եմ ձեզ հետ խոսել հաղորդավարներից։ Մենք տեսնում ենք, որ այսպես հերուստատեսությունը հագեցած է հաղորդավարներով, մասնագետներ են, ոչ մասնագետներ, տարբեր մասնագիտության տերմարտիկ են աշխատում։ Այ կարծում եմ ինձ հետ կհամաձայնվեք, որ ուսանող լրագրողները բողոքում են ասելով, որ մեր տեղը զբաղեցրել են շոու բիզնեսի մարդիկ, ովքեր այդ ասպարեզում առաջ են գնացել, և մենք մնում ենք առանց աշխատանքի։ Այ փաստեր, որ կօգնեն մեզ հասկանալու, թե ինչ է կատարվել այն ժամանակ և ինչ բաց թողում ենք ունեցել թերևս այս ոլորտում։ Տաթև ջան, նախ ես եմ ուզում միանալ Գրիգորի շնորհավորանքներին, շնորհավորել բոլոր իմ գործընկերներին, անկախ նրանից, թե որ հեռուստաընկերությունում են նրանք աշխատում, մեր բոլոր հեռուստաընկերությունների աշխատակիցներին և հեռուստատեսության համաշխարհային օրվակապակցությամբ և իհարկե մեր հայկական հեռուստատեսության ծննդյան օրվակապակցությամբ։ Հեռուստատեսությունը դա հրաշք է, որի մեջ մենք հայտնվեցինք, դա շատ մի կախարդական երևույթ է, և գիտեք ինչ, այս հաղորդաշարը կոչվում է քո սխալը, չէ՞։ Ես համարում եմ, որ մենք ունենք մեր սխալները, մեր սերունդը։ Մեր սխալը առաջին հերթին նա էր, որ մենք ժամանակին պետք է թույլ չտայինք, որպեսի դիլետանտները ներխուժեն հեռուստատեսություն, որպեսի հեռուստատեսությունը վարքաբեկվի ժողովրդի աչքում, որպեսի այն երիտասարդները, ովքեր ընդհանրապես կապ չունեին այս բնագավառի հետ, չգային, չդառնային ղեկավարներ և ընդհանրապես հեռուստալրագրողներ, վարքաբեկվեց այդ մասնագիտությունը, վարքաբեկվեց ժամանակի ընթացքում։ Բայց օրերը, տարիները անցնում են, ես տեսնում եմ, որ ինչ-որ բաներ սկսվում է արդեն փոխվել, արդեն ինչ-որ տեսնում ենք, արդեն գրագետ մարդիկ կադրում, մարդիկ, որոնք արդեն իրենց կարծիքը ունեն, հաղորդաշարեր, որոնք նայվում են, չնայած դրանց կողքին նաև կան հաղորդաշարեր, որոնք պարզապես իրավունք չունեն եթերում լինելու, և առաջին հերթին այդտեղ իհարկե հաղորդավարի և խոսքի դերն է խաղում։ Պարոն Երիցյանը, շատ ուրախ եմ, որ իմ կողքին է այս պահին իմ գործընկերը, ինքը կարող է հաստատել, որ միշտ խոսքը շատ կարևորել է մեզ մոտ հեռուստատեսությունում։ Լուսահոգի Ստեփան Կարպիչը, աստված մի արասցե, մի հանկարծակի սխալ եթերում խոսք թույլ տայիր, անձամբ ինքն էր զանգահարում և նկատողությունը հենց այդ պահին մենք ստանում էինք, և գրավոր, և բանավոր։ Հիմա չկա այդ բանը։ Խոսքի կուլտուրայի մասին խոսելիս պետք է անպայման նշենք, որ մեր սերնդակիցները, հա, հիմա որ նայում են, լսում են ձեզ, այ ասում են, որ մենք ներկայացնում ենք առօրյան և պաշտոնական դիրքից մի փոքր ավելի ուզում ենք շփվել այսպես հասարակության հետ։ Գուցե առօրյան այդպեսին չէ, բայց խոսակցականն է փոխվել։ Գիտեք, ոչ միայն խոսակցականը, եթե մենք փորձենք համատել, փորձեմ այսպես ասել, նախկին հեռուստատեսություն այսօրվա հեռուստատեսության հետ, ապա մենք նախկինին պետք է բնութագրենք գրագետ ազգային հեռուստատեսություն։ Ցավոք ոչ միշտ է, որ այսօրվա ժամանակակից հեռուստատեսությունը կարելի է և գնահատել ազգային, և գնահատել այս հեռուստատեսությունը գրագետ, չնայած օրենքը պահանջ ունի, որ այս հեռուստատեսությունը պարտավոր է լինել գրագետ, և այստեղ մենք խնդիր ունենք։ Երբեք ու երբեք նախորդ ժամանակներում փողոցային լեզուն չի ներխուժել հեռուստատեսություն։ Ցավոք այսօր պետք է արձանագրել, որ շատ հաղորդումներում սերիալային, հումորային և այլ բնույթի ցավալիորեն փողոցային լեզուն ներխուժել հեռուստատեսություն։ Սա հնարավոր չպետք է դարձնել։ Այսինքն, եթե մենք խոսում ենք ինչ-ինչ խնդիրների մասին, այսինքն պետք է բացառել փողոցային լեզվի, փորձեմ, հաղթարշավը հեռուստատեսությունում։ Այդ դեպքում ամեն ինչ կգա իր տեղը կընկնի։ Լեզվի պետական տեսչությունը ուսումնասիրություններ է կատարել լեզվական մշակույթի հետ կապված հեռուստատեսությանը, մենք ցավալի հաղորդաշարեր ենք արձանագրել, ցավալի հաղորդումներ ենք արձանագրել, ցավալի դեպքեր, երբ որ մեր խոսնակները բառացիորեն տարական հայոց լեզվին չեն տիրապետում։ Եվ եթե տիրապետում են, բայց խոսում են փողոցային հայերենով, այդ դեպքում աններելի է նրանց ներկայությունը հեռուստաեթերում։ Շնորհակալություն։ Լեզվի գրագիտությունը կարևորելով մեկտեղ ուզում եմ անդրադառնանք նաև տեղեկատվության ազատության ու անկախությանը։ Արդյոք այսօր մեր տեղեկատվությունն ավելի ազատ, անկախ և հեշտ հասանելի չէ մարդկանց, քան այն ժամանակ։
Սիրելի տատև, իհարկե ազատ անկախ այդ բարերը շատ գրավիչ գայթակղիչ բարեր են, բայց ինչ է կանգնած այդ բարերի հետևում։ Ցանկացած գեղեցիկ բար, երբ մենք նենգափոխում ենք, կամա թե ակամա, նա ստացվում է մի անհասկանալի երևույթ, ինչպիսին հիմա է հերուստատեսությունում։ Մենք չգիտենք առաջնահերթությունները, ինչին կարևորություն տալ, ինչ առասարակ եթեր չհեռարձակել։ Ամեն ինչ լցված է այդ արկղի մեջ, ամեն ինչ ներառյալ նաև աղբը։ Ես ներողություն եմ խնդրում այդ արտահայտության համար, որովհետև ինչի համար է այդպես։ Պրոֆեսիոնալիզմը ընկրկել է, նահանջել է, պրոֆեսիոնալիզմը կաղում է։ Պրոֆեսիոնալ հերուստատեսությունում պրոֆեսիոնալիզմ չլինի, դա անհնար է։ Ռեժիսոր, օպերատոր, հնչյունային ռեժիսոր և հերուստամեկնաբան, դրանց միությունն է, որ կարող է ծնել պրոֆեսիոնալ պրոդուկտ, պրոֆեսիոնալ արդյունք, որը հիմա մենք չունենք։ Իհարկե, ազատությունը կա, եթե մեզ պետք է դա օգտագործել իչարս, մենք ասում ենք, դե խոսքի ազատություն է, ասում ենք այն, ինչ պետք է ասենք, բայց ոչ ոք այդ ձեռքը չի բռնում, ինչ ես տալիս հանրությանը, ինչ ես մարդուն կրթում, ինչ ես ներարկում մարդուն, ինչ ես ներարկում մատաղ սերնդի հոգում, ոչ ոքի այդ հարցը չի հուզում։ Ինչու, որովհետև մենք արդեն կարծրացած մարդիկ ենք, մենք մեր դիրքորոշումն ունենք, բայց մեզանից հետո աճում է մատաղ սերունդը, նրա մասին չպիտի մոռանալ։ Դրա համար այդ սերունդը դիմում է համացանցի մեջ լցված այլազան, զանազան երևույթների, տեսաֆիլմերի, տեսանյութերի, որոնք հակացուցված են ցանկացած հայկական ավանդական ընտանիքին։ Հետո մենք զարմանում ենք, թե որտեղից այս ավանդական սովորույթների կորուստը, հենց այստեղից, որովհետև մենք չենք մատուցում, մատուցում են այլոք, և շատ հաջողությամբ են դա իրականացնում, մտածված, պարբերական, շարունակական, խեղելով մանկական հոգիները, այդ դրա մասին պիտի մտածել։ Իրոք, ոչ խնդիրը, շնորհակալություն։ Եկեք հրավիրենք արդեն մեր հաջորդ հյուրին, իսկ մեր հաջորդ հյուրն է Աշոտ Մելիքյան, Խոսքի ազատության պաշտպանության կոմիտեի նախագահ, խնդրեմ։ Պարոն Մելիքյան, ես առաջարկում եմ խոսել խոսքի ազատության մասին։ Շատ հաճախ ենք վերջին տարիների ընթացքում լսել, որ ավելացել են ավտովթարները, սպանությունները, գողությունները, սակայն երիտասարդ սերնդի ներկայացուցիչները պնդում են, որ տարիներ առաջ հենց հեռուստատեսության սկզբնավորման առաջին տարիներից սկսած նման տեղեկատվությունը պարզապես չէր լուսաբանվում և հանրությանը չէին իրազեկում։ Հիմա սկսել են լուսաբանել և որևէ փոփոխություն այսպես թվերի հետ չկա։ Այդպիսին է արդյոք եղել, թե չափազանցնում է սերունդը նոր։ Մենք ռետրոսպեկտիվ այսպեսի հայացք ենք միշտ դեպի անցյալը տալիս, բայց պետք է ասել, որ իսկապես այդ դեպքերը եղել են, իսկապես դրանց մեծամասնության մասին խոսք չի եղել սովետական ժամանակահատվածում, խորհրդային ժամանակահատվածում, և կարծում եմ, որ այդ նյութերի հեղեղը, որ հիմա գնում է, դա ուղղակի նաև իրողության արտացոլում է, որի առհասարակ ընդունված է ասել, որ լավ կամ վատ ինֆորմացիա չի լինում, ինֆորմացիան պետք է ասել, որ կա այնպիսին, ինչպիսին, որ կա, և շատ դժվար է ասել, թե արժի այդտեղ համամասնություն ստեղծել, արհեստական համամասնություն ստեղծել եղածի և ներկայացվածի միջև։ Ուրիշ հարց է, որ ամեն մի հաղորդում հեռուստաընկերությունը պետք է իր նպատակին ծառայեցնի, և միշտ չի, որ լրատվական այդ հաղորդումների մեջ սենսացիոն և այդ պատահաններին նվիրված բաները, սյուժեները պետք է գերիշխեն և մնացած բաներին ուշադրություն չդարձնել։ 2013 թվականին անցկացվեց հետազոտություն, և չնայած սրընթաց զարգանում է համացանցը, այնուամենայնիվ 80%-ը Հայաստանի բնակչության համարում է, որ թիվ 1 լրատվության աղբյուրը դա դեռևս մնում է հեռուստատեսությունը, այնպես որ հենց հեռուստաընկերությունների աշխատակիցները իրենց վրա շատ մեծ բեռ են դեռևս կրում, և պետք է պատասխանատվությամբ այդ դերը կրել, ինչի մասին իմ գործընկերները խոսեցին։ Պատասխանատվության մասին ենք խոսում, խնդիրներ ենք բարձրաձայնում, բոլոր բանախոսներն էլ պատրաստ են խոսել բաց թողումների մասին, այն խոսենք լուծումների մասին։ Մենք տեսնում ենք, որ խնդիրները կան, առկա են, տեսնում ենք բաց թողումներ լեզվի գրագիտության հետ կապված, այլ լուծման տարբերակներ ինչպիսին կարող են լինել, առաջարկվել են կամ գուցե պետք է առաջարկվեն, որպեսզի ոլորտը կարգավորվի վերջի վերջո։
Գիտեք, հերոստատեսությունը անկասկած ունի մարտահրավերներ։ Եթե անգամ 80% դերևս նախընտրում է տեղեկատվություն ստանալ հերոստատեսության միջոցով, միևնույնն է, ժամանակի հետ այդ մարտահրավերները ավելի ազդեցիկ են լինելու, համացանցը իր քայլերը անելու է եւ հերոստատեսությունները պետք է պատրաստ լինեն ուղղակի դիմակայել այդ ամենին, ինչպես իրենց տեղեկատվությամբ, այնպես էլ մյուս հաղորդումներով։ Ավելի մեծ ուշադրություն դարձնել ավելի խորքային հաղորդումներով։ Այսինքն այնպիսի հաղորդումներ, որտեղ կա կրթություն, դաստիարակություն, որտեղ կա բարոյականություն, որտեղ կան այնպիսի ուղերձներ, փորձեմ այսպես ասել, որ շատ անհրաժեշտ են այսօր եւ մեր երեխաներին, եւ մեր երիտասարդներին, եւ տարբեր տարիքային խմբերին։ Այսօր մենք մոռացել ենք մեր երեխաներին։ Թվում է, թե հերոստատեսի արչեւ դժվար է այլևս բերել երեխաներին եւ փորձել նրան հերոստաէկրանի միջոցով եւս կրթել դաստիարակել։ Սա թյուր մտայնություն է, երեխային պետք է բերել հերոստաընկեր։ Գիտեմ, որ այս հաղորդումները ամենատարբեր ֆինանսական եւ այլ առումներով գուցե ձեռնտու չեն հերոստաընկերությունը, բայց թող իրենք հավատան, որ այդ հաղորդումները ավելի շատ գովաստ եւ վարկանիշ կբերեն, քան շատ հաճախ ձանձրալի կրկնվող միանման թեկուզ եւ թոքշոուները։ Գովազդի մասին ենք խոսում, եկեք համաձայնվենք, որ լուսավորչական եւ դաստիարակչական այդ կարևոր սկզբունքը ոչ միշտ է, որ առավելության է արժանանում, հա, կոմերցիոն սկզբունքայնությունն էլ ավելի է գերակշռում հերոստատեսություններում, դերևս դա է այն բացթողումը, որ այսօր ունենք ըստ ձեզ։ Սիրելի Տաթևիկ, ես կուզենայի մի փոքր անդրադառնալ ելքերի ճանապարհների խնդրին, որ դուք առաջադրեցիք, որտեղ դա շատ կարևոր է։ Ելքը մեկն է, հեծանիվ հայտնաբերելու կարիք չկա։ Հերոստատեսությունում պիտի աշխատեն մարդիկ, որոնք ունեն տարրական գրագիտություն։ Դառնախ ամենակարևորը, հերոստատեսությունում ճիշտ կադրային քաղաքականություն պիտի վարել։ Մարդիկ են եթերում, որ ես տեսնում եմ, խոսում են երևույթի մասին, տարրական պատկերացում չունեն այդ երևույթի մասին։ Ես չեմ ասում այն հաղորդավարներին, մեկ էլ ինձ սարսափելի, ինձ զայրացնում է մի փաստ, որ անթադ ես լսում եմ. հերոստահաղորդավար, հաղորդավար, ախր հաղորդավարը դարձել է Ով մի անգամ եթերում լինում է, ասում են հաղորդավար։ Ինչ հաղորդավարը, դա նախ մասնագիտություն է, նախ պրոֆեսիոնալիզմ է, չկա այդպիսի բան։ Մարդիկ, որոնք, մարդը, որ ասում է Ամերիկայի Միացյալ Նահանգներ, եւ ինքը տեղեկատվություն մատուցող մարդ է, ես տեսնում եմ, ես պրոֆեսիոնալ եմ, ես նրա հայացքում տեսնում եմ, որ ինքը Միացյալ Նահանգների տեղը քարտեզի վրա չէ, գիտի։ Դուք եւ հերոստատեսությունը գիտեք, միջեմ ընկերոջս մի բան ասեմ։ Միացյալ Նահանգները, պարոն Երիցյան, Միացյալ Նահանգներ, երբ որ ասում ես ու տեղը չգիտես, այդ Միացյալ Նահանգները քո ասած տեղ չի հասնում։ Դա է հերոստատեսությունը, դա է, որովհետեւ հերոստա խցիկը, այս կամերան, որ ասում ենք, ինքը ռենտգեն է, ինքը ցույց է տալիս քո միտքը, քո հոգին, երբ որ միտքն ու հոգին ներդաշնակ չեն աշխատում, դա դառնում է կեղծ, ֆալշ։ Դրա համար էլ մարդիկ վերցրած այդ վահանակը անթադ փոխում են, ասում են, դե մի բան չկա, որ նայենք, մի այ դրանից է դա։ Եվ որպեսզի այդպես չլինի, ես օրինակ իմ խոհեր կադրից դուրս գրկում, մի բնաբան եմ ընտրել, հերոստատեսությունը նման է հավերժական սիրո, որից բաժանվել նայլևս աննարին է։ Այսինքն հերոստատեսությունը եւ հաղորդավարը, հերոստատեսությունը ռեժիսորը, հերոստատեսությունը լրագրողը, սցենարիստը պետք է միմյանց շատ սիրեն։ Այդ սերը պետք է հավերժական նվիրման հավասար լինի, որ կարողանանք հերոստա էկրանին տեսնել այն արդյունքը, որ անհրաժեշտ է։ Հակառակ պարագայում, ինչպես իմ գործընկերը նշեց, չենք ունենա այն արդյունքը, որ այսօր շատ հաճախ լինում, այսինքն նվիրումը անմնացորդ պետք է լինի, բայց այդ նվիրումը պարզապես սոսկական նվիրում չպետք է լինի, ու այդ նվիրումը պետք է գրագետ, իհարկե, պատճառաբանված եւ այնպիսի նվիրում լինի, որը մասնագիտական բարձր կարողություններ եւ վարպետություն իր մեջ ներառի։ Ժամանակն է, որ գան հերոստատեսություն կրկին պրոֆեսիոնալները։ Այո։ Կրկին իրենց մասնագիտության նվիրված եւ այն մարդիկ, որոնց նվիրված է նաեւ հերոստատեսությունը։ Այո, գոնե այդ մարդիկ կարողանան ուղղորդել ճիշտ մասնագետների եւ պրոֆեսիոնալ անձնակազմի, լսենք ձեզ։ Ասեմ, որ այնուամենայնիվ մենք պետք է հասկանանք, որ 21-րդ դարում եւ դրանից առաջ հերոստատեսությունը դա բիզնես է։
Եվ ցավոք հենց այդ մոտենում են հերոստատեսությանը հենց որպես բիզնեսի, մոռանալով, որ այն այնուամենայնիվ գործունի մարդկանց մտքի եւ սրտի հետ։ Եվ այն հումանիտար կողմնորոշումը հերոստատեսության այսօր բացակայում է։ Դուք ասում եք, ինչ անել, ռեցեպտներ միգուցե շատ լինեն, բայց չի լինի ոչինչ, եթե իսկապես առաջին հերթին դուրք չտրվի պրոֆեսիոնալիզմին։ Իհարկե ոչինչ չի ստացվի, եթե հերոստատեսությունները միայն մտածեն փողի մասին։ Վերահսկողությունը ինչպես պետք է իրականացվի։ Խոսում ենք խնդիրների մասին, բացահայտում ենք մի շարք թերություններ, վերջիվերջո վերահսկողություն տեսնում ենք, որ այնուամենայնիվ չի իրականացվում։ Գիտեք, խնդիրներ կան, որ մարմին վերահսկող, որ պետք է դա կատարի, ես ձեզ։ Խնդիրներ կան, որոնք որ լուծվում են ինքնակարգավորմամբ։ Այսինքն հերոստատեսությունը ինքը որոշում է, որ էթիկայի նորմերը չի խախտելու։ Դրա մասին որևէ հերոստատեսություն ցավոք չի մտածում եւ նույնիսկ եմ ասում, այստեղ միշտ առաջին հերթին փողն է։ Այն ինչ որ փող է բերում, այն քայլը, այն ծրագիրը, այն գործողությունը, որը որ փող կբերի, դա արվում է ոտնահարելով եւ օրենսդրական պահանջները, եւ պրոֆեսիոնալ նորմերը, էթիկական նորմերը եւ հաճախ նաեւ էլեմենտար մարդկային էթիկայի նորմերը։ Այստեղ լուծումներ կան։ Այստեղ իհարկե եւ ինքը հերոստատեսությունը, ամեն մի հերոստատեսություն պետք է հետևի իր գործունեությունը։ Հերոստատեսությունները երևի համատեղ պրոֆեսիոնալ շրջանակներով պետք է պայմանավորվածություններ ունենան նաև գովազդի առումով։ Եվ իհարկե պետական մարմինները, որոնք որ կոչված են կարգավորել ոլորտը, առաջին հերթին հերոստատեսության Եվրաազգային Հանձնաժողովը, լեզվի պետական տեսչությունը, նրանք էլ իրենց ֆունկցիաները պետք է կատարեն, որպեսզի շտկվի իրավիճակը։ Ի վերջո հերոստատեսությունը իհարկե երկրի հասարակության հայելին է։ Համաձայն եմ, պետական անհրաժեշտ վերահսկողական լծակները, որոնք պետք է լինեն, պետք է գործեն եւ կարողանան որոշակի ոչ թե զսպաշապիկ հակցնել, ասենք, օրինակ լեզվի պետական տեսչությունը գոնե երկու հատվածում ցավոք այսօր եթերում կան դեռևս օտար լեզվով հեռարձակով հաղորդումը եւ կան ոչ բարձր մակարդակի գրական հայերենով հաղորդումը։ Այս պարագայում պետք է լծակները ավելի խստությամբ եւ ավելի ուղղակի կիրառել։ Շնորհակալություն ձեզ, շնորհակալություն եմ հայտնում պարոն Երիցյան եւ պարոն Մելիքյան մեր հրավերն ընդունելու համար։ Այս պահին հրավիրենք մեր հաջորդ հյուրերին՝ Լալա Մնացականյան, Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստուհի, եւ Իրինա Դանիելյան, դերասանուհի, խնդրեմ։ Ձեզ էլ շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Խոսում ենք բաց թողումների մասին եւ ձեռքբերումների, ուզում եմ լսել ձեզանից, որովհետեւ տարիների փորձը կարծեմ թե ունեն ասելիք եւ ասելիքը կարծում եմ հենց մեզ է օգտակար շատ լսել, խնդրեմ։ Գիտեք ինչ, երբ մենք խոսում ենք հաղորդման լավ եւ վատ հաղորդում, ինքը չափանիշ չունի, մեկի համար լավ է, մեկի համար վատ է։ Ես կարծում եմ, որ մենք մի շատ մեծ բաց թողում ենք արել այդ հաղորդումը, տվյալ հաղորդումները, որ հիմա կան մեր եթերում, իրենք ինչ նպատակ են ծառայում, ինչու համար է այդ հաղորդումը, ինչ է հետապնդում, երբ դու հանում ես, ինչու համար եմ ես սա անում, ինքը արդեն ընկնում է մի այնպիսի դաշտ, որ ինչ ուզես, կարող ես անել, որովհետև մարդը կարող է ասել, ես հետապնդում եմ մի նպատակ, երբ դու, մենք նայում ենք անորակ մի հաղորդում, ես անընդհատ ուզում եմ հարցնել, դու ի՞նչ նպատակ ես հետապնդում, եթե նա անկեղծորեն ինձ պատասխանի, որ ինքն ուզում է չացնել երիտասարդի ճաշակը, ես դա կհասկանամ, բայց մենք հանում ենք նպատակը, բերում ենք հաղորդումը եւ ասում ենք, ես ուզում եմ սա ծառայեցնել, որովհետեւ ժողովուրդը հաճույք է ստանում, ես ծառայեցնում ժողովրդի ուրախությանը, չէ՞, կոմեդիաներ են սկսում, անիմաստ հաղորդումներ են սկսում, շարան է սկսում, միայն մի բանի համար, որ մենք չունենք ինչի համար է արվում, բայց եթե հերոստատեսությունը չծառայի, խնդիրներ նաև բարձրացնելու, ինքը դառնում է իսկապես, որ ինձ համար, ես այդպես է ջատագովներից չեմ նայում, քիչ եմ նայում, մանավանդ մեր հերոստատեսությունը քիչ եմ նայում, որովհետև ես ինձ համար հետաքրքիր ոչինչ չեմ տեսնում։ Բոլոր հաղորդումների մասին եք խոսում, թե ունեք, գիտեք ինչ, բոլոր չեմ կարող ասել այդպես բոլոր, բայց քիչ հաղորդումներ կան, որտեղ ես
ինձ բավարարված կզգամ, ոնց որ գիտեք ինչ տպավորություն է, որ հասարակության մի խավին ջնջել են, հանել են, մեզ ցուցակից հանել են. Ես համարում եմ, որ ասենք մարդիկ կան, սերունդ կա, մտավորական կամ արվեստագետների կամ ժողովրդի, որոնց հանել ես դու այդ ցուցակից, դու չես մտածել, բայց ի համար ինչ կանեմ, որ նայել, ինչ որ ես էլ եմ ուզում նայել հաղորդում, ինչու ես պետք է միացնեմ սացիլիտը, չէ, ու նայեմ դրսի հաղորդումներ, որովհետև այնտեղ հետաքրքիր բաներ կան, ինչու ես ուզում եմ տեսնել, թե մեզ մոտ ինչ Միջարդս մի բան կարել է այդ ավերաստում լալայի կապակցությամբ, բոլորը լալային պատկերաստում են որպես մանրապատումներում նկարահանվող, ինչ-որ զվարճալի այդ է, ոչ, լալան լուրջ դերասանույի է, և նրան որպես լուրջ դերասանույի հեռուստատեսությունը գրեթե չի օգտագործում, և բացի լալայի դիտեք մի օրինակ էլ կարող են բերել, նույն Աշոտ Ղազարյանը, Աշոտ Ղազարյանը միայն այդ սկեչներով ենք տեսնում, բայց 91 թվականին երրորդ ալիքը նկարահանեց Աշոտ Ղազարյանին, նա կարդաց Արտաշես Քալանթարյանի Շունը մենախոսությունը, դուք տեսնեիք, թե ինչքան դրամատիզմ կար նրա մեջ։ Արժեքներ, որոնք ժամանակի ընթացքում այո անտեսվում են հեռուստատեսության կողմից, ես առաջարկում եմ խոսել հենց խնդիրների մասին։ Հաճախ եմ լսել մի շարք մեկնաբաններից, որ պարզապես պնդում են, որ խնդիրներն առօրյա կյանքում այնքան շատ են, որ միացնել հեռուստացույցը և կրկին լսել այդ խնդիրների մասին նրանք չեն ցանկանում, և դրա համար է, որ ժամանցային ծրագրերը շատ ավելի շատ են, քան պետք է լինի հենց սոցիալական խնդիրները բարձրաձայնող հաղորդումները։ Կարծում եմ դա այդպես չէ, որովհետև խնդիրները ինչքան շատ են դուրս, այդքան էլ ուզում ես եւ ոչ թե եւս մեկ անգամ լսել դրա մասին, այլ ինչու ոչ զրուցել նրա մասին, թե ինչպես գտնել ճանապարհներ այդ խնդիրներից։ Ինձ թվում է, որ շատ մեծ պակասություն կա մանկական ծրագրերի։ Այո։ Եվ ավելի մանկական հեռուստատեսության բացից հետո զգացվում է բոլոր հեռուստատեսությունները։ Եվ ավելի կողմնակից կլինի, որ այդպիսի հաղորդումներ տարբեր հեռուստաընկերությունները ունենան տարբեր տարիքի երեխաների համար։ Ինչի կարելի նույն հեռուստաընկերություն ունենք, չէ՞, մանկական հայրենի։ Ես այս տարիքից ես քույրիկս առավոտ արթնանում ենք, միացնում ենք, որպեսզի մուլտիկներ են այնք են, հին, լավ մուլտիկներ են, լավ կինոները։ Ինչու ես Facebook-ում պետք է կարդամ 500 ֆիլմ օնլայն նայեք, ցույց տվեք հին լավ ֆիլմերը, որոնք իսկապես մարդուն բարություն, վեհություն է, այնքան հանգստություն էր գալիս։ Լալա, բայց այդ մուլտիկները, դա մենք հիշում ենք մեր մանկությունից և մենք ենք սիրում նայել, այսօրվա երեխաներին պետք է ինչ-որ ուրիշ բան Պարոն Հարությունյան, ձեզ լսենք։ Խորին հարգանք ունենալով մեր իհարկե կին գործընկերների հանդեպ, և Լալայի, և Իրինայի, ասեմ, որ մի տարածքում, որ ապրում ես, դա քո հայրենիքն է, նախ Լալային ասեմ, ինքը շատ շնորհալի դերասանուհի է, դա ճիշտ նշվեց, պիտի անպայման նախանձախնդիր լինես և հետևես հեռուստատեսություններին։ Շատերը կան, որ ասում են, ես չեմ նայում հայկականը։ Որովհետև դա չնայելը արդեն հաղթանակ չի, չնայելը հարցի լուծում չի, ընդհակառակը պիտի նայես և կարողանաս որպես մասնագետ քո երբեմն ուղումները, քո ձայնը հասցնել։ Պարզ ասո, այնպիսի մարդիկ են, որոնք հանրության մեջ որոշակի հեղինակություն ունեն, իրենք կարող են դա անել, կոնկրետ լավի մասին։ Շատ է արվել, բազմից է արվել։ Հիմա տեսեք, հեռուստատեսությունը այնպիսի մի երևույթ է, որ կարող ենք ժամերով վիճել, վիճարկել, այս կամ դրա համար էլ դա հեռուստատեսություն է։ Դրա համար դուք եք ասել, որ դա էլ արդեն բացթողում է մարդկանց օգտվել և քեզ շնորհակալ լինել, որ այսօր հեռուստատեսային համաշխարհային նոր կապակցությամբ հրավիրել ես այստեղ մարդկանց, որոնք իրավունք ունեն հեռուստատեսության մասին։ Ձեզ եմ շնորհակալ, որ եկել եք։ Ես առաջարկում եմ խոսել առաջին քայլերի մասին։ Մենք տեսնում ենք, որ շատ կարևոր է առաջին քայլերը և պատմությունը, որով անցել եք։ Առաջին քայլեր և գուցե սխալ, որի միջով անցել և հաղթահարել եք, պարոն Քոչորյան։ Դե առաջին քայլերս հեռուստատեսությունը 82 թվականին էր, երբ եկա մասնակցեցի մրցույթի, հաղորդավարների մրցույթի։ Գիտեք ինչ, այդ բաժինը իրոք ինձ համար շատ թանկ է, հաղորդավարական բաժինը, քանի որ իրոք ես իմ հեռուստատեսային դասերակությունը անցել եմ այդտեղ, այդ բաժնում, իմ ավագ գործընկերների կողքին, յուրաքանչյուրից մի բան սովորել եմ, այն ինչ որ այսօր պակասում է, այսօր հեռուստատեսության երիտասարդը չի ուզում սովորել ավագ սերնդից, շատերը
չեմ ասում բոլորը։ Եվ երբ ես մասնակցեցի, այն ժամանակ ասեմ, որ բազմիցս սրա մասին ասել եմ, ռուսական կրթություն ունեի եւ բավական դժվար էր ինձ համար տիրապետել հայերեն լեզվին, եթերում այնել։ Այնուամենայնիվ անցա մոտ 140 հոգուց մրցույթեր, 140 հոգուց երկու տեղ կար եւ մենք ընդունվեցինք Ռուզանի հետ Մելյան երկուսով անցանք եւ երկար տարիներ աշխատեցինք հեռուստատեսությունում։ Բայց ասեմ, որ հենց առաջինիս եթերից տապալվել եմ, քանի որ լեզվին, ինչպես ասում են, լավ չէի տիրապետում, եթերում տապալվեցի եւ իմ առջև պայման դրվեց, որ գնա եւ կարդա միմիայն հայերեն, ոչ մի ռուսերեն տար չտեսնես։ Այդպես էլ արեցի, գնացի եւ սկսեցի կարդալ հայերեն գրքեր, հայերեն թերթեր, լսել միմիայն հայերեն, այո։ Ասում այդ ռուսերենը մոռացա։ Այդ ռուսերենը մոռացա։ Չէ, ռուսերենը մոռանալը ո՞րն է, շատ հետաքրքիր բան եմ ուզում ասել։ Ռուսերենը մոռանալ կլինի։ Հա, ռուսերենը մոռանալ կլիներ։ Բանն այն է, որ անցավ ընդամենը 2 ամիս, փետրվարին ընդունվեցի, մայիս ամսին մեր բաժնի վարիչը Վարուժան Նոլքինյանը ինձ ասեց, Կարեն, քեզ ուղարկում եմ 2 ամսով Մոսկվա վերապատրաստման։ Ոստի Վարուժ ջան, վերջապես ես կարողացա եթերում հանգիստ արդեն Երևան հանգիստ կարդալ հայերեն։ Հիմա դու ինձ ուղարկում ես 2 ամսով ռուսական մթնոլորտում, որպես ես այնտեղ ապրեմ եւ Կարեն, բայց եթե այդ տապալումը չլիներ, դու երևի հիմա այստեղ չէիր լինի, չէ՞, չէիր հասնի։ Այսինքն տապալումը տվեց, իհարկե, սխալը տվեց, որպեսզի դու գնաս դեպի։ Սա է շատ կարևոր բան։ Սա այն դեպքերից մեկն է, որ անընդհատ հեռուստատեսությունում էկրանին գտնվող մարդը սովորելով չի, որ դառնում է այդպիսին։ Տեղից հարկավոր է հումքը լինի անպայման։ Հումքը եփել, նրան շաղախել, նրան մշակել, դարձնել քո հետևորդը, քո ճանապարհը տալ նրան, դա ուրիշ հարց է, բայց սովորելով երբեմն չի, չես կարող։ Լսենք առաջին քայլերի եւ գուցե սխալի, որի միջով անցել եք։ Առաջին քայլերը ես որպես դերասանուհի եմ սկսել եւ ասեմ, որ փոքրիկ դերեր անհոգ պապներ կոչվում, չգիտեմ թե ինչ որ միտեղ պետք է մտնեի ու ես ոչ միայն տապալեցի ինձ նույնիսկ, ասացին ինչ ես եկել, ես ինչ ես անում, հետո գնացի միտեղ արտասանելու բանի, ուղիղ եթեր էր, հիշում եմ այդ ժամանակ ծիծաղս բռնեց, սկսեցի ծիծաղել աթոռից ընկա, ինձ էլի հանեցին, դա այն ժամանակ չէր նկարանում, ուղիղ եթեր էր, ինձ 1-2 տարով հեռացրեցին հեռուստատեսությունից, համարելով, որ ես չեմ կարողանում ինձ տիրապետել, բայց դե ծիծաղս գալիս է, ոնց տիրապետեմ, բավական չէ, ես ընկա աթոռից կողքից, հիմա ինքը Ամերիկայում է, Ռուբիկն էլ ընկավ երկանյան աթոռից և մեզ հեռացրեցին, չնայած ինձ մեղավոր համարեցին, բայց մեղավորը դեմ արդեն կարևոր չէ, ես համարում եմ, որ դա այդ մանկական ինչ ոչ թե սխալ, այլ ոչ էլ տապալում, հա, ինչ որ երևի զավեշտական բան։ Շնորհակալություն, ես այս պահին առաջարկում եմ դիտել Սյուժեն եւ կրկին կվերադառնանք տաղավար, Սյուժեն դիտելուց հետո խնդրեմ։ Ես աշխատում եմ հեռախոսային ցանցում, հարավային հեռախոսային ցանցում որպես մանտյոր։ Ուղղակի զուգահեռաբար հարում էի արվեստին, այսպես ասած։ Այդ ժամանակ ուրեմն կատարում էի թարգմանություններ ֆիլմերից, մի ֆիլմ էի թարգմանել Բրուս Լիի Դևի ուղին տնավարի, ուղղակի մերոնց համար, որ ծիծաղենք։ Ինձ հանդիպեց, հա, Եսայանց Էդիկն էլ էր աշխատում կաբելային հատվածում մեր մոտ, նաև աշխատում էր հեռուստատեսությունում։ Ինքը ինձ ծանոթացրեց հիմա Լուսահոգի Արտակ Արզումանյանի հետ։ Այն ժամանակ հանդիպում ծրագիր կար, Նարա Սուրենովնան էր վարում, Նարա Շլեփչյանը, ֆիլմա ֆիլմեր էին ցույց տալիս այն ժամանակ, այդպես էին ասում։ Արտակս ոչ ավել, ոչ պակաս, վերցրեց այս Դևի ուղին ֆիլմը, թեթուր տանեմ նայեմ, տարավ եթեր տվեց 22:30 գիշերը, երեկոյան հաղորդում, ամբողջ ազգի մոտ խայտարակ արեց, այնտեղ այնպիսի կատակներով էի թարգմանել, որ նույնիսկ նրանց օն հայրեն վայ, այսպիսի բաներ էի թարգմանել։ Հետո ինձ հրավիրեցին խճանկար ծրագիր, երրորդ ալիքը բացվեց, որի գաղափարը տվողը Ռոբերտ Մավի Սակալյանն էր, Լուսահոգի 91 թվականին արդեն առաջին թողարկումը գնաց, 66 Կարենը Քոչարյան, հետո այդպես ֆիլմերը մուլտեր հայերեն էինք թարգմանում, ինչու, որովհետև ռուսերենում բառեր կային, որոնք ես չէի ուզում, որ իմ հայ ազգի, մեր հայ ազգի երեխաները լսեն, ես սովորեն, որովհետև հեռուստացույցից այսօր շատերը հեռուստացույցով են դասերակվում, եւ այնինչ որ այսօր են տեսնում, ահավոր է։ Բայց ես երբեք հաղորդավար չեմ եղել, ինձ փողոցում տեսնում են, վայ մեր հաղորդավարը,
հաղորդավարը պիտի առաջին անգամ, հենց առաջին անգամ ինքը նայի հայելու մեջ եւ ունենա ինքնա ներքին գրաքննություն։ Սա է, մենք այդպիսին էինք, ճիշտ է, փողոցից եկա հերոստատեսություն։ Ես չէի կարող համեմատվել Կարեն Քոչարյանի հետ, նա բարձրագույն ավարտած, այդքան տարի աշխատած լրաբեր էր վարում, իսկ լրաբեր այն ժամանակ պատահական մարդիկ չէին կարող վարել։ Շնորհակալություն։ Մենք կրկին լսեցինք բաց թողումների եւ սխալների մասին, հաղորդումն արդեն մոտենում է իր տրամաբանական ավարտին, բայց վերջ ի վերջո ես ուզում եմ լսել, թե ինչ է հերոստատեսությունը առհասարակ ձեր կյանքում։ Եվ Քայլեր, այ տեսնում ենք, որ ավակ սերնդի ներկայացուցիչներից մի քանիսը պարզապես փորձում են հեռու մնալ կատարվող իրադարձություններից, որովհետև տեսնում են անվորակ եթեր, որովհետև տեսնում են այն ամենը, ինչ էլ արդեն չի հրապուրում։ Այ պետք է հեռու մնալ, թե պետք է, ինչպես պարոն Հարությունյանն ասեց, անդադ միջամտել եւ ձեր խոսքն ասել։ Ոչ, ես հեռու չեմ մնում, ես իմ ամբողջ գործունեությամբ միայն ճչում եմ մի բան, որ այդ դեպքում ինչու՞ չեք դիտում հայկական հերոստատեսություն։ Դե գիտեք ինչ, հաղորդումներ կան, որ մեղք ենք, հո էքզեկուցիայի չի ենթադրում։ Բարձրացային եք։ Ես ինձ մեկ-մեկ թվում է, թե դա հատուկ տանջանք է հնարված, էլի, որպես, եւ ես ասեմ, սա իմ կարծիքը չէ, ես քանի անգամ տաքսի վարորդները ինձ կանգնեցին, ասում են, դե դուք հերոստացույցի հետ կապ ունեք, մենք չենք ուզում նայել այլևս, այդ իրենց բառերն ասում, այդ աղբա, ասել են, շատերն են ասել, մենք այլևս ի վիճակի չենք հերիք եղավ, ասել են եւ ասում են, իսկ ես ուզում եմ ասել, որ ես իմ ուժերի ներածիչապես ես ամեն ինչ եմ անում եւ երբեք, այսպես ասած, մի կողմ չեմ քաշվել, դա իմ բնավորության մեջ չի մի կողմ քաշվելը, այնպես որ ես իմ ուժերի հնարավորությամբ ես կանեմ այն, ինչ կարող եմ անել։ Շնորհակալություն։ Լսենք ձեզ։ Ես ուղղակի կուզենայի որպես հաղորդման ավարտի խոսք, ամենամեծ մեր նվաճումը մեր հերոսադիտողն է, մեր ժողովուրդը, կուզենայի նրան անչափ շնորհավորել եւ շնորհակալություն հայտնել, որովհետեւ պատեհարիտներ էսպիսի քիչ են լինում, շնորհակալություն, որ անդավաճան կերպով դերևս հերոսադեսության կողքին են, թեկուզ մի քիչ կաղող, թեկուզ մի քիչ մեջքը կքած, մի քիչ ծուր, բայց հերուստատեսություն, որի վաղվա օրը դարձյալ հերուստատեսությունն է, մեծ, պրոֆեսիոնալ, իր ասելիքը ունեցող հերուստատեսությունը, ես դրան հավատում եմ։ Շնորհակալություն։ Ձեզ լսենք։ Հերուստատեսությունը դա վարակ է լավ իմաստով, թե աշխատանքի վերմով, թե հանդիսատեսին, կարող եմ ցանկանալ այդ վարակը, որ եթե ինչ-որ մի հատ ծրագիր են նայում, այնքան վարակվեն այդ ծրագրով եւ որ չփոկվեն հերոստատեսությունից եւ միշտ դիտեն այդ հաղորդումները, թող այդպիսի հաղորդումներ լինեն։ Շատ լինեն։ Շատ լինեն։ Շնորհակալություն։ Լսենք ձեզ, պարոն Քոչարյան։ Ես եմ ուզում միանալ Գրիգորի վերջին խոսքերին եւ իմ երախտագիտությունը եւ շնորհակալությունը հայտնել իմ հերոստատիտողին, քանի որ 82 թվականից սկսած նրանք ինձ իրենց շնորհակալությունն են հայտնում, որտեղ որ տեսնում են, եւ ես եմ ձեզ շնորհակալ, հարգելի հեռուստատիտող, ձեր վերաբերմունքի եւ ձեր գնահատականի համար, աստվածա, որ դուք միշտ եթերում տեսնեք այն, ինչ իրականում ցանկանում եք, ոչ թե այն, ինչ ձեզ ցուցադրում են։ Իսկ իմ գործընկերներին ես հիմա ինչքան էլ ասեմ, ես եմ շատ հաճախ ասում, չեմ դիտում, բայց դիտում եմ, հնարավոր չի, որ չդիտեմ։ Դրա համար փորձեք կրթել սերունդ եւ նույնիսկ զվարճացնելով կրթել այն, ինչ արել են երրորդ տալիքը երկար տարիներին։ Այո, շնորհակալություն ձեզ։ Ես պարզապես ուզում եմ ասել, որ եթե մենք հավաքվել ենք եւ խոսում ենք, ուրեմն խնդիր կա։ Եվ չտեսնել խնդիրը, ուրեմն նշանակում է այն չբժշկել։ Եթե մենք կարողացել ենք ճիշտ դիագնոզ, այսպես ասած, դնել, ուրեմն հուսով ենք, որ հերոստատեսությունը կգնա դեպի իր առողջացումը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն եմ հայտնում ձեզ մեր հրավեր ընդունելու համար։ Ես կրկին շնորհավորում եմ մեր բոլոր գործընկերներին, այստոնի արդիվ շնորհակալություն եմ հայտնում, որ դուք եք, եւ պարզապես հիշեցնում, որ պրոֆեսիոնալների բացակայությունը աղբ է առաջացնում, իսկ հերոստատեսությունը պետք է զտել այդ աղբից։ Եթերում քո սխալներ, ցտեսություն։